Վերակառուցման և զարգացման բանկը Կոնվերսբանկի հետ կնքել է 5 միլիոն դոլարին համարժեք դրամիջապով վարկային պայմանագիր, որն ուղղվելու է միկրո, փոքր և միջին բիզնեսի վարկավորմանը։ Վարկի կառուցվածքը թույլ կտա Կոնվերսբանկին ընդլայնել ազգային առույթով տրամադրվող վարկերի չափը, հաշվի առնելով փոքր և միջին բիզնեսի երկարաժամկետ վարկավորման աճող պահանջարկը։ Միևնույն ժամանակ այն զերծ կպահի ձեռնարկություններին արտաժույթով վարկավորման հետ կապված ռիսկերից։ Վերակառուցման և զարգացման բանկի Երևանյան գրասենյակի ղեկավար Վալերի Ռազլոգը նշում է, որ բանկերի միջև համագործակցությունը սկսվել է 2008 թվականից և ունենալու է շարունակական բնույթ։ Սա համատեղ իրականացվող թվով 4-րդ նախագիծն էր։ Սա մեր վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի հետ համագործակցության շրջանակների հերթական վարկային միջոցն էր։ Բանկը, մենք Կոնվերսբանկը արդեն ուներ 10 միլիոն դոլարի վարկ, որը որ ուղղվել էր նույնպես փոքր միջին ձեռնարկությունների զարգացմանը, այդ վարկը եղել էր դոլարով։ Սա առաջին դրամական վարկն էր։